Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է ազգային ժողովի պատգամավոր Հակոբ Աստանյանը։ Պարոն Աստանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ։ Վերջին հարցազրույցն ինչպես ասեցիք, որպես ազգային ժողովի պատգամավոր։ Այլևս պատգամավոր չեք, ինչ եք անելու։ Ապրելու եմ։ Բացի ապրելուց, Գործելու եմ։ ինչ աշխատանքով եք զբաղվելու։ Աշխատանքը դեռ չեմ որոշել։ Բնական է որոշակիորեն կանգնենք, բայց պարոն Աղազարյանի հետ մենք կարևորագույն ծրագրեր ունենք իրականացնելու։ Եվ այդ ծրագրերը վերաբերվում են կապված է քաղաքական դաշտի հետ, եւ քաղաքական դաշտի հետ, եւ հոգեբանական տեսակետից, եւ քաղաքական, ասենք, ներսի եւ դրսի բոլոր իրադարձություններին մենք ներկայ ենք լինելու, որովհետեւ ավելի քան 5 տարի լինելով պատգամավոր, համենայն դեպս ես հսկայական քանակությամբ փորձ եմ ձեռք բերել եւ ես թույլ չեմ տա, որ այդ փորձը հենց այնպես կորչի գնա։ 3 քաղաքացիական պայմանագիրը վարչության նիստում ընտրեց արդեն հանձնաժողովի նախագահների տեխնացուներին, մինչ այդ ազգային ժողովի կազմն էր ձևավորել վարչության մակարդակով։ Ձեր տպավորությամբ ովքեր արժանացան թիմի հավանության, այսինքն երբ որ ցուցակը նայում եք, օրինակ հանձնաժողովի նախագահներ, ձեր տպավորությունն ինչպիսին է։ Ես կասեմ մի բան, որը ձեր համար չգիտեմ ինչպես կհնչի։ Այն արտահայտությունը, որ ասիկ ովքեր արժանացան թիմի հավանությանը, սխալ արտահայտություն է։ Ինչու՞։ Պետք է ասել ովքեր արժանացան Նիկոլի հավանությանը, որովհետև այնտեղ թիմը ոչինչ չի որոշում։ Վաղուց արդեն այնտեղ որոշում է մեկ մարդ։ Նիկոլ Փաշինյան անձնավորությունը, որը երկրում արդեն որոշակիորեն ավտորիտար կառավարման համակարգ է հաստատել եւ հստակորեն գնում է դեպի տոտալիտար կառավարման համակարգին։ Իսկ այդ պայմաններում թիմ չի կարող լինել։ Կարծում եք այդ ընտրությունները ձևական են։ Անպայման։ Ինչու է ուրեմն Փաշինյանը գնում դրան, որ ցույց տա, որ ժողովրդավար է։ Փաշինյանը նոր չի գնում դրան։ Մի փոքրիկ էպիզոդ պատմեմ դեռևս 5 տարի առաջ քաղաքապետի ընտրություններն էին գնում։ Քաղաքապետի ընտրություններն էին գնում եւ 8 տեխնացու կար քաղաքապետի։ Այդ թվում Ալեն Սիմոնյանը, Հայկ Մարությանը, չէ՞։ Այո։ Բաթոյան Զարան, ես 8 հոգի։ Բոլորս պետք է ներկայացնեինք մեր ծրագրերը։ Իհարկե ներկայացրեցինք։ Եվ այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը դա առաջին դեպքն էր, որը, ասենք, ինձ հստակ արդեն ազդակ էր։ Հասկացրեց, թե ուր է գնում։ Նիկոլ Փաշինյանը բարձրացավ եւ ձևականորեն ասեց. «Դե գիտեք, ես երբեք չեմ խառնվում ընտրություններին, բայց ես կուզենայի, որ քաղաքապետի ընտրության ժամանակ քաղաքապետ ընտրվեր ոչ թե մարդ, որը մեր հեղինակությամբ կգար իշխանության, այլ իր հեղինակությամբ մեր հեղինակությունը կմեծացներ։ Եվ դա Հայկ Մարությանն էր։ Եվ դա Հայկ Մարությանն է։ Ես այդ ժամանակ ասի կարելի է 8 նստած ենք։ Ասի կարելի է, ասի ուրեմն ես համաձայն չեմ ձեր հետ, պարոն Փաշինյան, որովհետև ասեց ինչու, ասի որովհետև այսպիսի մի բան կա, մարդը կարող է հայտնի լինել, ճանաչված լինել, բայց հեղինակություն չլինել։ Բայց քանի որ դուք արդեն այդպես նշեցիք, ես իմ տեխնացությունը հանում եմ։
քաղաքապետի ընտրությունից եւս 2 հոգի հանեցին, այսինքն 8-ից մնացին 5-ը։ Հասկանալի է։ Վարչության անդամները 13-ն էին։ Պետք էր 7 ձայն ունենալ։ Իրենք արդեն խոսքը հենց այդտեղ է, որ ինքը թույլ չտվեց, որ ազատ ընտրություն լինի վարչության մեջ, հստակ մեսիջով ասեց, ես ուզում եմ, որ Մարության Հայկը լինի։ Այդպես շարունակվել է նաև հետագայում, պարոն Ազգանյան։ Այո, այդպես շարունակվել է։ Այն, երբ որ 21 թվականին նորից ընտրություն եղավ, իբր թե խմբակցությունը որոշեց հանձնաժողովների նախագահներին, բայց նախորոք ամեն ինչը դրված էր, որովհետև շատ կներեք, չեմ ուզում։ Կներեք, եկեք մի քիչ բացեք, նախորոք ինչպես, այսինքն մեսեջները ուղարկում հատուկ մարդկանց, որոնք ասում են, որ պետք է այսինչ տեխնացիոն ընտրեք, ինչպես։ Այո, որովհետև նույնը եղավ եւ հանձնաժողովի նախագահների եւ տեղակալների բանին։ Ես շուրջ 40 տարվա, չէ, գիտամանկավարժական գործունեությամբ մարդ։ Տեխնացիությունս դրել էի։ Եվ ինչ են ասում ինձ ղեկավարները, երբ որ ես իրենց ներկայացնում եմ, որ այդ 40 տարվա մեջ ես ինչ աշխատանք եմ արել, չէ, մանկավարժության բնակավարում հանձնաժողովի համար։ Այո, կրթության հանձնաժողովի բնականը ես ուրիշտեղ ինձ թույլ էլ չէի տա։ Եվ հանկարծ այնտեղ հայտնվում է մարդ, որը բացարձակապես մի օր չի մտել լսարան, չի դասավանդել, չի գիտի դպրոցը, չէ, եւ ինքն է ընտրվում։ Իսկ այդ երբ որ ներկայացնում ենք մեր ծրագրերը, այնտեղից ասում են, պարոն Ասլան, դուք ուրիշ բանից խոսեք, ինչ կարիք կա ցույց տալ, թե դուք, ասենք, ինչ ճանապարհ եք անցել այդ բնակավարում, ոնց թե շատ կներեք 12 թվականին հանրապետական կառավարման ժամանակ այս մարդը կրթության երախտավոր մեդալով է պարգևատրվել իր 30-ամյա գործունեության համար։ Ես դա չասեմ, որ ընտրողներն իմանան, դա խմբակցության ներսնա։ Կա այստեղ որևէ մեկը, որը լսարան է մտել կրթության երախտավոր մեդալը դոշին։ Չկա։ Եվ ընտրեցին Սիսակ Գաբրելյանին, իսկ հետո նաև նույն հաջողությամբ Ղազարյան ոնց էր տեղակալը Թագուհի Ղազարյանին։ Հասկանալի է, այսինքն ամեն ինչը վերևից հստակ իջեցվել է, ով պետք է որտեղ լինի։ Այդ հակասությունը բոլոր հարցերում է եղել։ Ես եթե սկսեմ, բայց ինչ սկզբունքով է օրինակ ընտրվում այս կամ այն մարդը մասնագիտականը մի կողմ դնենք, այսինքն Փաշինյանի համար օրինակ նույն ձեր օրինակի վրա Սիսակ Գաբրելյանը ինչով էր ավելի ցանկալի, քան դուք։ Սիսակ Գաբրելյանը Հրաչ Հակոբյանի մոտիկ ընկերն էր, Հրաչ Հակոբյանը Աննայի եղբայրն էր։ Հասկանում եք, ես այն ժամանակ դեռ ասացի, շատ ցավալի է, որ 3 միլիոնի մեջ ընտրյալները պետք է լինեին եւ խորհրդարանը պետք է լիներ ընտրյալների ընտրյալը, այսինքն նրանք պետք է վեր կանգնած լինեին բոլոր տեսակի անձնական որևէ միտումներից, որովհետեւ դա երկրի ճակատագրին էր վերաբերվում։ Հասկանալի է։ Նույն քանի որ Աննա Հակոբյանը այսպես օղակներով գնացինք հասանք իրեն, դուք զգացել եք թիմի ներսում Աննա Հակոբյանի ազդեցությունը։ Դե կարծում եմ այդ մի դեպք մնացածը ինձ չի հետաքրքրել։ Շատ կներեք, օրինակ, հիմա մի բան էլ բացեմ։ Ամբողջ 6 տարվա մեջ ամենակիչ տեսեք, հանկարծ թող հանկարծ այդ մարդիկ, ովքեր ավել պակաս կհաչան իմ անվան վերաբերյալ, դա աբիժնիկությանից եկած չի, դա ուղղակի իրականությունը հիմա ներկայացնելն է, ես դրա մասին չեմ խոսել, չէ, վերջանում է իմ ժամանակը, նոր եմ ասում, օրինակի համար, ամբողջ 6 տարվա մեջ, 5.5-6 տարվա մեջ
ամենակիչ գործողում գնացած պատգամավորը ես եմ։ Ամբողջ 6 տարվա մեջ մեկ անգամ Վրաստան են տարել մեքենայով եւ մեկ անգամ Աստանա են գնացել։ Ես մանեն։ Իսկ այնտեղ մարդ կա եւ դրա համար ես ստացել եմ ընդամենը 143,000 դրամ գործողման գումար։ Իսկ այնտեղ մարդ կա, որ Եվրոպաներն ու Ամերիկաներն այնքան են ման եկել, որ նրա գործողման գումարը անցնում է շուրջ 100,000 եվրոից։ Ովքեր են օրինակ անուններ։ Անուններ չեմ ուզում էլ տալ։ Ավարտում եք ձեր Չէ, բոլոր աշխատանքը։ դեպքերում, քանի որ հստակ չի, բայց ասենք մարդիկ, դուք բացեք տեսեք, որ մարդիկ մշտապես մեկ Լիսաբոնում էին, մեկ Մյունխենում էին, մեկ ես իմ Ստրասբուրգում էին, մեկ Մելբուրնում էին, հասկանալի է, ամբողջ ժամանակ պատտվում էին, և ես ասում եի, սա մեկ, և հետո, գիտեք ինչ կա, եթե ճիշտ ասելու լինենք, այս մարդկանց հիմա, որ այդպես ոգևորված իրենք արդեն իրենց քաղաքական գործիչ են կարծում, իրականում ոչ մի քաղաքական գործիչ չեն, թող վիրավորական չլինի իրանց, իրենք ուղղակի այդ 5 տարվա մեջ սովորեցին մի հետաքրքիր բանի, ինչու են նրանք ուզում, որ այս ընդդիմությունը նույնպես գա, որպեսզի իրենց խոսույթ ունենան, որովհետև 5 տարի շարունակ իրենց խոսույթը հետևյալն էր ցեղ շփրտելը ու բեսեդկային խոսակցությունը։ Նորից եմ ասում, նրանց այդ ամբողջից եթե հանեք, դուրս շփրտեք, մաքրեք այդ իրար դեմ ցեղ շփրտելը եւ բեսեդկային խոսակցությունը, ապա կտեսնեք, որ 95% խոսույթ չկա։ Նրանք չեն խոսում թեմայից, նրանք չեն խոսում քննարկումից, նրանք խոսում են դու ես արեցիր, դու են արեցիր, դու լափել ես։ Կարծում եք քաղաքական թիմը չի աճել քաղաքացիական պայմանագրի։ Ոչ միայն չի աճել, այլև տեղում ինքը ճահճացել է արդեն, բայց ցավալին այն է, որ իրենց թվում է, թե իրենք արդեն քաղաքական գործ չեն։ Գիտեք ինչ, քաղաքական գործը նաև մի հետաքրքիր բան է, 90 թվականին մի անգամ ինձ հարցրեցին, քաղաքական գործչացի, քաղաքական գործիչն այն է, որ կարողանում է կանխատեսել, թե վաղը ինչ կլինի, ու դրա համար պատասխան է տալիս։ Եվ այդ ժամանակ ինձ ասին, օրինակ դուք պարոնան 90 թվականի մայիսն էր, ասին դուք օրինակ ինչ եք կանխատեսում, ասի օրինակ ես հստակ ասում եմ, 90 թվականի մայիսը չկար, ապրիլն էր, մայիսն էր, օրինակ ասի, սովետական կայսրությունը փլուզվելու է, շատ շուտով, բա հետո, ասի, օրինակ այդտեղ, ինչ պետք է անի հայ ժողովուրդը, եթե սովետական կայսրությունը փլուզվելու է, հայ ժողովուրդը ունի երկու ճանապարհ, եթե ինքը իր մեջ այնքան ուժ ունի, տնտեսական, քաղաքական, չէ, եւ մնացած հարցերով, որ կարող է այնքան արագ հեռանալ փլուզվող կայսրությունից, որ չմնա փլատակների տակ, ուրեմն ինքը պետք է կողմ լինի սովետական կայսրության փլուզմանը։ Իսկ եթե ինքը չի կարողանալու այդքան հեռանալ, ուրեմն պետք է աշխատի, որ կայսրությունը մնա այնքան ժամանակ, մինչև ինքը այդ ուժը կհավաքի։ Սովետական կայսրությունը ձեր կանխատեսումները ինչ որ ձևով իրականություն դարձան։ 90 թվականից սկսած բոլոր տեսակի կանխատեսումներս իրականություն են դարձել։ Օրինակ, նույնը պատերազմի Հասկանալի է, պարոն Ասլանյան, ձեր տպավորությամբ նույն այդ աճելու, կանխատեսելու առումով, լավ թիմից ասում եք ճահճացել է, Փաշինյանն էլ չի աճել այս տարիներին։ Իհարկե ոչ, Փաշինյանը ինքն է խոստովանել, որ 7 տարի մնացել ենք նույն դասարանում։ Այդ խոսքը ձեզ ինչ է նշանակում։ Եթե ինքը խոստովանում է, որ մենք մնացել ենք նույն դասարանում 7 տարի մնացած մարդը կարող է 5 ստանալ։ Բա ինչ են նորից ընտրում հասարակությունը նրան։ Որովհետև հասարակությունը չի ընտրում, հասարակությունը խաբվում է։ Ինչպես։ Հենց այդպես, հա։ Ինչպես են խաբվում։
ուրեմն մեր հասարակությունը խափում են նրանով, որ ասենք կեղծ մի օրինակ բերեմ, շատ հետաքրքիր օրինակ է։ Ձմռան կես է, ցուրտ է սենյակում, հայտնվում է մեկը, որ սենյակի պատուհանները ջարդում է, բերում, վառում է, մարդիկ սկսում են տաքանալ, չմտածելով, որ հենց որ այդ կրակը վերջանա, իրենք ավելի են սառելու, այ Փաշինյանը դա է անում։ Եվ դրա համար նրան ընտրում են մարդիկ բա։ Այո, դա նշանակում է, որ մեր հասարակությունը թող չնեղանան, կայացած չէ, եւ քաղաքական առումով, եւ սոցիալական առումով, եւ մարդկային առումով, մենք այնքան թերություններ ունենք, մենք պետականամետ ժողովուրդ չենք ձևավորել։ Հասկանում եք, պատմության մեջ ինչ է նշանակում պետականամետ ժողովուրդ։ Պետականամետ ժողովուրդը, բայց պետության կոնցեպտի հետ կապված Փաշինյանը հազար ու մի բան է ասել, դրանց հետ բոլորի համաձայն չեք, պետություն, հայրենիք, իհարկե ոչ, որովհետև նա մեզ կտրում է մեր անցյալից, ուզածը ծառը, ոնց կարող ես արմատներից կտրել, բայց հույս ունենալ, որ կանաչ կմնա, յուրաքանչյուր ծառի կանաչ սաղարթի պահպանությունը նրա արմատների պահպանության մեջ է, իսկ ինքը ասում է արմատները մեզ պետք չեն, որտև նրանք չեն երևում, նրանք հողի տակ են, ես իմիջայլոց առակ եմ գրել արմատների ու տերևների վերաբերյալ։ Ես լսել եմ մի անգամ այդ առակը։ Դուք կարդացել եք, ես լսել եմ։ Պարոն Ասլանյան, տեսեք, դուք խոսում եք, որ Փաշինյանը մեզ արմատներից կտրում է, բայց դուք թիմի հետ եք եղել մինչև վերջին ինչքան 1.5 տարին, 1 տարին։ Ինչքան է, մինչև 24 թվականը, 21-ից 24-ը։ 2 տարի որ թիմի հետ չեք։ Այդ ընթացքում դուք տեղի ունեցան բազմաթիվ իրադարձություններ, Արցախի հանձնումը, հայաթափումը Արցախի, այս իրադարձությունների ժամանակ դուք թիմում եք եւ չեք մտածում, որ Փաշինյանը կտրում է մեզ մեր մտածում էինք, մենք ներսում ասում էինք, եւ պարոն Աղազարյանը եւ պարոն Ասլյանը բազմաթիվ անգամ հարց են բարձրացրել, օրինակ լինելու է, ասել են ոչ։ Բայց հրապարակային կներեք, հրապարակային դուք լրագրողների հրապարակային չես կարող ասել։ Չէ, զրույցում դուք նույնիսկ արդարացնում եք, չէ՞։ Մի րոպե, գիտեք ցավալին որն է։ Ասենք դուք չեք պատկերացնում, որ գոյություն ունի կուսակցական կանոնադրություն։ Մեկ անգամ ընդամենը կուսակցական կանոնադրությունը ես խախտեցի Աղազարյանի հետ, մեզ դուրս գցեցին այդ կուսակցությունից։ Դա որն էր, երբ որ Նիկոլ Փաշինյանը SMS էր ուղարկել, որ պետք է այսպես անել եւ ոչնչացնել Աղազարյանին։ Բայց եթե ազգային հարցեր կա, ազգային հարցերը ավելի կարևոր չեն, քան կուսակցական կանոնադրությունը։ Թողեք դրսեկեք այդ ժամանակ։ Մենք հույս ունեինք ներսում, պայքարում էինք մինչև այն րոպեն, երբ որ արդեն հնարավոր չէր։ Մինչ այդ, այո, բազմաթիվ անգամ մենք մեր անհամաձայնությունը տվել ենք, բազմաթիվ անգամ հարցերը բարձրացրել ենք, բազմաթիվ անգամ, գիտեք, Ռոզանա ջան, նայեք տես այսպես մի բան, օրինակ է ասում, Մյունխենից վերադառնալուց հետո Փաշինյանը մոտավորապես կոպիտ ասեմ, հարձակվեց իմ վրա, ինձ սկսեց մեղադրել, ինչու, որովհետև Մյունխենում Ալիևը նրան մոտեցել, ասել էր, բա դու խաղաղության խաչմիրուկից ես խոսում, իսկ քո պատգամավորը տես ինչեր է ասում է թող Ալիևը մի 2 տարի սպասի, մենք մեջքներս ուղենք, տես իրան ոնց ենք տեղը դնելու։ Ասում է ես ասեցի, որ չկա տենց բան, ասում է ինքը զանգ տվեց օգնականին, լինկը բերեցին, տեսնեմ պարոն Ասլան դուք եք խոսում։ Ինչի եք տենց բան ասում։ Բայց դա ճիշտ ուղին է։ Մենք պետք է հասնենք մի մակարդակի, որ Ալիևը արդեն մատ թափ տալով մեր հետ չխոսի։ Չէ, չխոսեք տենց բան։ Եվ կարծեմ Կոնջերյան Հայկն էր, հա, մոտեցավ պարոն Ասլան, Ալեն Սիմոնյան նույնպես։ Մի 3 ամիս ոչ մի ելույթ չունենաք։ Պահեցիք խոստումը։ Հա։ Պահեցիք խոստումը 3 ամիս չխոսեցիք։
Ճիշտ ասած չէ։ Մի ամսի չափ անցավ բանման, ասի տո ձեր հերնել անիցած ես պետք է խոսեմ։ Ասելու եք։ Բայց ամեն դեպքում, տեսեք, պարոն Ասլանյան, փաստը այն է, որ դուք մի թիմի անդամ եք եղել, շարունակել եք մնալ այդ թիմի մեջ, երբ որ մենք ունեցել ենք կորուստներ։ Դուք չեք մտահոգություն չունեք, որ այդ մեղքի բաժինը նաև ձեր ուսերն է, հանրային պատմության մեջ դες նաև ասելու են, այ դուք այն թիմի անդամն եք, որը Արցախը տվեց, հայաթափեց, Գիտեք ինչ կա, եթե այտենց գնանք, ոչ ոք սխալվելու պատճառով, եթե այտենց գնանք, ոչ ոք չի մնա արանքում, որովհետև չկա կյանքում մարդ, որը որոշակիորեն որոշ ճանապարհ անցնում։ Հələ նայեք հեղափոխությունները։ Դու գիտեք ինչ եղբայրական հարաբերություններ կար Դանտոնի եւ Ռոբեսպիերի միջև։ Ֆրանսիական բուրժուական մեծ հեղափոխության ժամանակ, բայց ի վերջո նրանց մեջ հակասությունը սկզբնական շրջանում շատ լավ էր, հակասությունը խորացավ այնքան, որ ի վերջո Ռոբեսպիերի հրամանով Դանտոնին գլխատեցին։ Հիմա դուք Դանտոնի դերում եք, գլխատեցին, քաղաքականապես գլխատեցին։ Երբ որ այդ գիշեր Դանտոնի կողմնակիցները ասացին, որ հրաման տուր, իսկ նա ավելի մեծ հեղինակություն ուներ, հրաման տուր, հենց գիշերը մենք կձերբակալենք Ռոբեսպիերին, նա ասեց եւ կոչնչացնենք այդ բանը, նա ասեց ես ֆրանսացու արունը ֆրանսացու ձեռքով չեմ թափի։ Ասին այդ դեպքում գիշերով բերեք քեզ Փարիզից հանենք, ասեց ես իմ պատիվը իմ կյանքով չեմ փոխանցի։ Չգնաց, առավոտյան ձերբակալեցին ու հետո գլխատեցին։ Շատ կներեք, նույնը արեց Ստալինը, որը 17 թվականին հեղափոխություն էր արել այն մարդկանց հետ, 34 թվականին Ստալինի կողքին բացի չեմ սխալվում երկու մարդ Կագանովիչ եւ Միկոյան մնացած բոլորին ոչնչացրել էր։ Ձեր այս պատմական օրինակները արդարացնելու համար է, պարոն Ասլանյան, չէ, որ հեղափոխությունները որ դուք ժամանակին դուրս չեք եկել, խնդիրը դա է։ Երբ որ դուք այդ տեսել եք խնդիրը։ Բայց պետք է գար այդ ժամանակը համոզված լինեիր, որ այլևս իսկապես ներսում հնարավոր չէ, ինչպես Դանտոնը, ինչպես Տրոցկին, ինչպես Կամենևը, Զինովևը, մնացածները, բոլոր հեղափոխությունները, սիրելիս, հասկանում եք դուք ինչա, հեղափոխությունն այդպիսի բան է, մարդիկ միասին սկսում են, բայց հետո երբ որ զգում են, օրինակ, երբ որ մենք զգացել ենք ու հետո իմես հանելուց հետո մենք ասել ենք, որ մենք նաև հեռացել ենք նրա պատճառով, այն պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը եւ ԿՊ-ն շեղվել են հեղափոխական սկզբունքներից, իսկ մենք չենք շեղվել։ Մենք պահպանել ենք դրանք եւ մենք պահպանելու ենք դա։ Հիմա նաև այս խորհրդարանի մի քիչ անդրադառնանք, ինչ է կարծում, այս խորհրդարանը լիարժեք ժամկետով գործնեության կհասնի, թե հնարավոր է կարծում եք, որ ինչ որ բան տեղի ունենա։ Ես կասկածում եմ։ Ինչու։ Որտեւ այս խորհրդարանը ընդհանրապես երկու կողմից էլ լեգիտիմ չէ։ Ու թույլ խորհրդարան է, քան 8-րդը։ Ու ասեմ ինչու։ Նայեք, 30 տարվա այս ամբողջ պատմության ընթացքում սա միակ դեպքն է, որ եթե նախորդ դեպքերում, ասենք, ընդդիմությունն ասում էր լեգիտիմ չէ, իշխանությունն ասում էր լեգիտիմ է եւ կազմում էին իշխանություն, գնում էին բոլոր դեպքերում, սա միակ դեպքն էր, որ իշխանությունն ասում է լեգիտիմ չէ, խորհրդարանն ասում է լեգիտիմ չէ։ Այդ դեպքում երկուսն էլ գնում են խորհրդարան։ Այդ դեպքում եթե մեկը մյուսին ասում է լեգիտիմ չէ, ուրեմն երկուսն էլ լեգիտիմ չեն գտնում իրեն։ Այդ դեպքում չպետք է գնային։ Ուրեմն երկուսն էլ խոցելի են, եթե լեգիտիմ չեն համարում։ Իսկ եթե երկուսն էլ խոցելի են, ուրեմն ավելի թույլ են։ Ինչ իրադարձություն կարող է նպաստել, որ երկրում ներքաղաքական ճգնաժամ առաջանա եւ օրինակ արտահերթ ընտրություններ լինեն։ Ես ճիշտն ասած այստեղ դժվարանում եմ ասել, որովհետև տեսեք, օրինակի համար, եթե դա մի 10 տարի առաջ լիներ, չէ, միայն այն, որ ոչ օրինական ձևով անկլավները տվեցին թուրքերին, երբ սովետական շրջանում ոչ մի անկլավ պաշտոնապես թղթի վրա չկա, եւ Ադրբեջանը բացարձակապես իրավական տեսակետից
չի կարող ապացուցել, որ դրանք անկլավ են։ Վերջի վերջո կա միջազգային օրենք։ Անկլավը դա տվյալ պետության տարածքն է, որտեղ բնակվում են նաև իր բնակիչները, բայց գտնվում է մյուս իր պետության Այո, կազմում։ հասկանալի։ Թող Ալիևը այսօր մի փաստաթուղթ ցույց տա, որ անկլավ են դրանք, բնակվել են, հիմա չեն բնակվում։ Ալիևին դեռ մի կողմ Չէ, ձեր Ալիևին կարծիքով թողնում ենք, անկլավի մասին է այո, խոսքը։ չէ, ձեր կարծիքով Փաշինյանը կգնա այդ քայլին անկլավներ այսպես կոչված։ Տալու է, անկլավները տալու են, բայց տալուց առաջ շատ գեղեցիկ ձևով իր մասային եւ ժողովրդին խափելու է նորից, վախցնելու է, որովհետեւ ասելու է, եթե հանկարծ դուրս գաք, պատերազմ կլինի։ Դեռ 4-5 ամիս առաջ հայտարարում էր, որ եթե ինձ չընտրեք, ապա սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Եվ ժողովրդին վախցնում էր պատերազմով։ Հետո այդ պատերազմը Նույնը կաշխատի այս անգամ այդ անկլավների դեպքում, եթե չտվեցին պատերազմ կլինի։ դա էլ կաշխատացնեն, մյուս բաներն էլ կաշխատացնեն, բայց ձեր կարծիքով ինչու է ինքը գեղեցիկ ձևով անցնում տոտալիտար վիճակին։ Օրինակ, ասենք, տեսեք, ձեզ լրագրողներին Ռուբեն Ռուբինյանը դեռ չի ընտրվել, բայց արդեն հրաման է տվել, որ ձեզ մի սենյակում պետք է հավաքվեք ու դուք երբեք չեք կարող հայտնվել որևէ պատգամավորի սենյակում, որպեսզի հարցազրույց վերցնեք։ Չէ, կանոնները չեն փոխվել, այլ բան է, որ դրանք կարող է խիստ կիրառվեն։ Կանոնները նույնն է մնացել, նախկին սահմանված կանոններն են լրագրողներ, պարզապես դա դեռ այսպես խիստ չէր գործում, բայց այս անգամ գուցե խիստ գործի։ Արդեն փակում են սովետական երկիրը հենց այդպես գնաց Ստալինի ժամանակով, որ դանդաղորեն մեկ սա փակեցին, մեկ սա, հետո մնաց ընդամենը մի նեղ բան, նեղ ճակատ կինտոն, ինչպես Չարենցն էր գրում Երևանի բանտից նեղ ճակատ կինտո բանաստեղծությունը կարդացել ես, հա? Այո։ Եվ այս ամփոփելով հասկանանք, որ փաստորեն ստացվում է ձեր տպավորությամբ այս խորհրդարանը։ Ես ընդդիմության վերաբերել մի բան էլ ունեմ ասելու, կներեք իհարկե։ Օրինակի համար, տեսեք, քանի որ այդ հարցը չառաջացավ, բայց ես եմ ուզում բերել դա։ Ընդդիմություն եք, ճիշտ է թե ոչ, ուժեղ Հայաստան։ Հիմա ինձ համար, որպես արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, անհասկանալի է մնում։ Ավելի քան 330,000 մարդ ձեզ ձայն է տվել։ Նիկոլ այդ 330,000 մարդուն կոչեց կաշառքով ընտրվածներ, մեղադրանք ներկայացրեց։ Ինչու ընդդիմությունը, եթե լուրջ ընդդիմություն էր, ամբողջ դատարանները չլցրեց բողոքներով, ասենք մի 10,000 մարդ, մի 20,000 մարդ այդ 330-ից դատարաններում բողոք ներկայացնեին, որ մենք փողով չենք ընտրել։ Նիկոլ Փաշինյանը թող ներողություն խնդրի մեզանից, որովհետև մենք անկեղծորեն ուզեցել ենք, որ ինքը հեռանա։ Ինչու չարեցին, ինչու դատարանները չլցվեցին բողոքներով, ընդդիմությունը ինչու չարեց դա, տրամաբանական։ Կփորձենք առաջիկայում հասկանալ ինչու չարեցին։ Որովհետև այս ընդդիմությունը քաղաքական առումով կներեք շատ մերկ է, ընդեղ քաղաքական գործիք չկա, ու իրենք չեն էլ ուզում համագործակցել այն մարդկանց հետ, ովքեր քաղաքական կանխորոշումներ են անում, պարոն Աղազարյանը եւ պարոն Ասլյանը 8 ամիս առաջ ասում էին, որ Բայց իրենց դիմել եք օրինակ համագործակցության հետ։ Մենք, այո, կներեք, մենք իրենց չենք դիմել, որովհետև իրենք այդ առումով, տնտեսական, ֆինանսական առումով, բարձրունքում էին, եթե մենք դիմեինք իրենց, կթվար, թե մենք ուզում ենք իրենց, այսպես ասած, օգտվել ֆինանսներից։ Այո, մենք դիմել ենք այն կուսակցություններին, առնվազն 5-6, որոնց գտել ենք, որ
հավասար մակարդակի են գտնվում։ Ցավոք, ձեր փորձը որևէ մեկը Այո, Ծուծեց կիրառել։ որովհետև ԿՊ-ական ամբողջ մեխանիզմը շարունակում էր ցույց տալ, որ այս մարդիկ Աղազարյան, Ասլանյան զույգը ԿՊ-ի մնում է ԿՊ-ի որպես պրոյեկտ։ Նույնիսկ այն բանից հետո, երբ որ մենք հայտարարել էինք, որ մենք երբեք ոչ մի ձայն չենք Մի փոշիացնի, խոսքով ԿՊ-ն էլի ձեզ խանգարեց, պարոն Ասլանյան, նույնիսկ հետագա քաղաքական գործունեություն շարունակելու այո, Շատ որովհետև լավ։ կարողացավ ժողովրդի մեջ թույլ չտալ, որ ժողովուրդը լուրջ մտածի, որ չէ, այս մարդիկ ԿՊ-ի գործակալներ չեն, այս մարդիկ լուրջ հայրենասեր մարդիկ են։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։